Եթե դիտարկում ենք վերջին 4-5 տարիների ընթացքում Քոչարյանի հայտարարությունները, ապա այդ հայտարարությունները ուղղված են ուղիղ Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ու ժողովրդավարության դեմ, եւ հետեւաբար ես կարծում եմ, որ ժամանակն է, որպեսզի այս կլաններին կոնկրետ իրենց տեղը ցույց տրվի Հայաստանի Հանրապետությունում ու հատկապես քաղաքական դաշտում։ Տեսեք, սա շատ կարևոր խնդիր է։ Մենք վերջին ժամանակներս տեսնում ենք Եվրոպայում որոշակի գործընթացներ, որտեղ արգելում են որոշակի հակապետական, հակաժողովրդավարական խմբերին, քաղաքական գործիչներին, կուսակցություններին, նրանց գործունեությունը, եւ սա լրիվ տեղավորում է ժողովրդավարության սկզբունքների շրջանակներում, եւ կարծում եմ Հայաստանում ժամանակն է, որպեսզի որոշ քաղաքական շրջանակներ ու անհատների տրվի նման գնահատականներ եւ նրանց գործունեությունը քաղաքական դաշտում արգելվի, քանի որ այդ գործունեությունը, եթե նույնիսկ շատ խորը ուսումնասիրության չենթարկենք, այո, ուղղված է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության դեմ։